Բարև ձեզ, արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկայում եթերում։ Այսօր իմ հյուրն է Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար, ազգային ժողովի նախին պատգամավոր Թևան Պողոսյանը։ Շնորհակալ եմ, պարոն Պողոսյան։ Բարև ձեզ, շնորհակալություն ներառելու համար։ Մենք այսօր հիշեցինք ձեր տարիներ առաջվա արված առաջարկը, որով դուք առաջարկում էիք, որ ցանկացած տղամարդ, ով բանակ է գնում, ծորակոչվում է, իր այսինքն սերմնահեղուկի բանկ լինի, որը հնարավորություն կտա պատերազմում զոհվողներին սերունդներ թողնել։ Այն ժամանակ ես հիշում եմ, շատերը համառանքով, այսպես ժպիտով էին խոսում այդ առաջարկի մասին, կարծեք թե պատերազմը մեր հետ որևէ կապ չուներ, մենք պատերազմը չենք եւ մեծ պատերազմ չէր սպասում ես։ Հիմա ցավալիորեն պետք է ասեմ, որ 44-օրյա պատերազմը եւ դրա հետևանքները բերեցին նրան, որ ձեր այդ առաջարկը անհրաժեշտություն կար կյանքի կոչելու։ Բայց լավ կներ, որ նաև ոչ միայն այդ մի առաջարկ է, նաև այն խոսքը, որ միշտ բարձրացնել եմ հանրային դաշտում, հատկապես 2012 թվականից լինելով ազգային ժողովի պատգամավոր, որ մենք պետք է մեր ապրելակերպը փոխենք ոչ թե խաղաղության մեջ ապրող հասարակության, այլ պատերազմ, եւ մեր պատերազմը չի ավարտվել։ Մեկ անգամ չեմ ասել, մեր պատերազմը 94 թվականից է ընկում, չի ավարտվել, հիմա էլ չի ավարտվել։ Ամեն անգամ կառուցվում էին դրա վրա։ Ցավոք սրտեն ժամանակ, երբ որ ասում էին, որ պատերազմ անելու պետք է պատրաստվենք, շատերը պարզապես թվում էր, թե վախի ինչ-որ մտնոլորտի գաղափար էր տարածվում։ Երբ որ այս գաղափարը գալիս էր, դա 2016 թվականի ապրիլից հետո էր, մայիս ամիսին էր, ինչի համար էի դա հենց այն ժամանակ արել, որ մեծ մասամբ բոլորը ասում են, վայ, մի հատ տղա է մահացել, մենք 75, այդպես ասենք, ռազմական զոհ ենք ունեցել, մնացածը քաղաքացիական դաշտի մեջ ա եղել 100-ը։ Դա էլ ճշտում եմ, որ վիճակագրությունը ճիշտ պահպանենք, բայց պարզապես 100 էինք ասում սիմվոլիզմի մեջ լինելով, բայց այնուամենայնիվ բոլոր տղաները ասում էին, մեկ օջախի լույս ա, մեկ օջախի լույս էլ մարեց։ Եվ գաղափարը դրա մեջ էր կանեմ, որ եթե դա իսկապես ազգային ցավ ա, ապա ինչի՞ չօգտագործենք աշխարհի այլ երկրներում փորձ ունեցող, որոնք նույնիսկ ավելի մեծ, նայենք նույն Իսրայելը, 7 միլիոն է, այսօր ադրությամբ չունի, բայց այդ օրինակը իրենց մոտ պարտ երևույթ է գտնվում, առնվազն պահպանելու, մինչև տղաները կվերադառնան, հաշվի առնելով, որ նույնիսկ 7 միլիոնի մեջ են ցանկանության սերումների փոփոխությունը լինի, իսկ մենք անենք ամ։ Եվ այն ժամանակ դուք ասացիք ժպտալով էին ընդունում կամ կամահարանքով, ես ասեմ, ձեռ առնելով եւ դատապարտելով, դատապթելով, այլ մածած մայրիկիս էին ուղարկում, չգիտեմ, կռվի հետ դաշտի տանելու համար, այլ երեխաներիս էին անիչան։ Այդ ժամանակից այն առաջին խնդիրներն էր գալիս, որտեղ հարվածի տակ էին դնում անձին առանց դիտարկելու ասած միտքը եւ դիտարկումը։ Հիմա շատ ուրախ կլինեմ, եթե պետական մակարդակի վրա օրը առաջ կարողանում են, բայց մենք այն ժամանակի քննարկումներ ունեցել ենք եւ ուրախ էի, որ առնվազն բժշկական մասնագետների հետ բոլորը գիտակցում էին դրա մասին, ռազմական մասնագետներ բոլորը գիտակցում էին դրա մասին, բայց վախենում էին, արտահայտեին, իրենց թվում էր, թե դա մեր ազգային խնդրի մերների մեջ չի մտնում, դա մեր ազգայինը չի, մենք այդպիսի գաղափարներ չունենք, բայց չէին կարողանում ընկալ էին, որ լավ, եթե կան մարտահրավերներ եւ պատերազմ անելու, ոնց ենք այդ նույն ազգայինը պահպանելու, եթե չենք շարունակելու ամեն ինչով մեզ ապահովագրել։ Հիմա միգուցե եւ դաս կդառնա, միգուցե եւ կշարունակեն այս միտքը քննարկողները, ավելի են շատացել մարդիկ, որ դրա մասին բաց խոսում են, ուսամ կանեմ, բայց հիմա արդեն դա որպես իրենց առաջարկ են, շատերը թող իրենց առաջարկը լինի, իմ համար գլխավորը ազգայինն ալնելու։ Ես սովոր եմ, որ շատ գաղափարներ եմ ասում, նրանից հետո ուրիշները ներկայացնում են եւ դա տանում են առաջ, եթե իրենց մոտ ավելի լավ ստացում, ուրախանում են, որտեղ այն ցանկացած դրականը, որը կնպաստի Հայաստանի զորացմանը, ինձ ուրախացնում է։ Բայց մենք շատ վատ արձանագրում չենք կարում, մենք ունենք մի հատ հասարակություն, որը մերժեց մի հատ առաջարկ, բովանդակային գործուն առաջարկ, որը աշխարհում իր էական գործունեությունը արդյունքները տվել է, եւ մենք միարժելով ծաղրելով այդ առաջարկ, հիմա ունենք մի իրավիճակ, որ առնվազն 4000 մարդ, դրանց մեծ մասը, 4000-ից մեծ մասը չեն էլ հասցրել ամուսնանալ, սերումներ չեն ունենալ, այսինքն մենք հնարավորություն ունենք, որ ինչ-որ իմաստով սփոփելու այդ ծնողների կորուստը, վիշտը, բայց
Ուղղակի այսպես Ուրեմն, եթե թույլ տաս նույնիսկ մի քիչ լավելի արի երկարատև մտածենք, հա։ Այդ տղաներն էին, որոնք բանակում ծառայեց, այդ սերունդն էին, որը պետքա բանակից վերադառնալուց հետո կամ միգուցե բանակից գնացել էին ու հետո կամավոր էին գնացել նորից, բայց ապագայում պետքա ընտանիք ձևավորեն։ Ընտանիքը ձևավորվում է կնոջ հետ։ Նա Հայաստանում այդ առնվազն թույլ տվեք ժողովրդագրության տեսանկյունից, եթե թեորիայի իմաստով մոտենանք, 14 տարեկաններից մինչև 20 տարեկան աղջկեքի 4000 ամուսին այլևս չունենք։ Դա պատկերավոր ներկայացնեմ, ինչը նշանակում է նույնիսկ ապագայում հետո այդ աղջկեքը պետք է իրանց ընտանիքը ձևավորեն, մեր հայ աղջկեքը իրանց ընտանիքը ձևավորեն և զավակներ ունենան։ Այն որ ասում ենք մեր վայ սերունդը գնացել է, այդ սերունդի ասած բառի մեջ նաև պետք է հասկանանք, թե ինչ գործողությունների և հետևանքների մեջ է մեր աճը կանգնելու։ Իսկ հիմա պատկերացրեք, եթե մենք ունենայինք նմանատիպ հնարավորություն։ Շատ աղջիկ միգուցե չեն գտնի իրենց երկրորդ կեսերին, բայց կցանկանային երեխաներ ունենային։ Եվ դա հնարավորություն կարող էր ձևավորել։ Այնուամենայնիվ նորից եմ ասում, սրա մասին պետք է խոսել, հասկանալ, որ միգուցե էլի կլինեն տարբեր անձնական դաշտում հարվածներ, բայց այնուամենայնիվ այս միտքը պետք է տարածվի միջև գա գիտակցության։ Իսկ ընդհանրապես այս տեսակի մոտեցումների խնդիրը գալուց այն է, որ դու ազգային երազանքներ ես առջևտում։ Ես հիշում եմ, որ 2015 թվականին 100 տարելեցին ասմանության, մեկ կաղափարել է այն ժամանակ առաջ քաշել, թե մենք ինչ նոր մոտեցումներ պետք է ձևավորենք մեր համար ապագայում զարգանալու։ Եվ գաղափարը գալիս է նաեւ, որ սկսենք մեր ազգային ինքնության խնդիրներից, ով է հայը, ես ասում եմ, ով որ կհամարի հայ կընդունի, իսկ մենք ոնց, եթե մայրը կամ հայրը հայ են, ընդունում ենք այդ մարդուն հայ։ Եվ եկեք շատ բաներ կան, որոնք պետք է նաեւ ապագայում հասկանալ մարդկային իրականությունից փոփոխված, որ եթե նույնիսկ տղան որոշի, որ չի ամուսնանում, բայց կուզենա երեխա ունենա, օգնենք նրան, եթե աղջիկը որոշի չի ամուսնանում, բայց երեխաներ եւ սերունդ համադրի իր ապագա կյանքի մեջ, որ մենակով չլինի, էլի հանգիստ վերաբերվենք, խրախուսենք եւ մարդկային ձևով վերաբերվենք։ Եվ նույնիսկ եկեղեցուն էի կոչով այն ժամանակ, այդ գրառումն էլ կա այսօրվա դրությամ նույնիսկ իմեջի մեջ, ես դա նամակով եմ նաեւ ոնց պատգամավոր այն ժամանակներով դիմել Թուրքիի նախարարությունը, որ անպայման գտնի այս գաղափարը։ Եվ նպատակ էի դրել, որ եկեք խնդիրը 1.5 միլիոնի ոչ միայն սրբադասման եւ այլ իմաստով հիշատակենք, այն նաեւ փորձենք ազգային նպատակ դնենք։ 10 տարվա մեջ աշխարհով մեկ 10 միլիոնով պետք է կարողանանք 150,000 նոր բալիկ ունենանք։ Եվ Հայաստանը եւ ամբողջ Սփյուռքը այդպես նպատակ իրար արժե դներ։ 10 տարվա մեջ մենք 1.5 միլիոնով մեր ազգային բալանսը ժողովրդագրության իմաստով կարայինք վերականգնենք և կլնեինք ավելի մեծ, ավելի հզոր։ Այս հենց տեսակի երազանքների կամ ազգային նպատակներ պետք է դնենք, և այսօր Հայաստանը դրա կարիքը ավելի շատ ունի, քան երբևէ։ Մենք պետք է հասկանանք, որ առանց ազգային այդ երազանքի ազգային պետություն չենք ունենալու։ Ժողովրդավարությունը, դեմոկրատիան և այլն, դրանք ինքնանպատակ չեն, և դա նույնիսկ ազգային նպատակ չի, հա։ Դա ինստիտուտա, որով դու որոշում ես այդ ճանապարհով զարգանաս կամ այլ։ Երազանքն ու նպատակը պետականությունն է, այլ պետականության ինքնությունն է բացակայում այսօր։ Ազգային ինքնության էլեմենտներ ունենք, էլի, հա, որ նամես ասում ես, վայ ազգանունը Դիանա, դու հում հայ ես, հայերեն խոսում ես, ուրեմն լավ է, ջիրեմ ցեղասպանության մասին գիտես, ինչ-որ ազգային արժեքներով կամ տրադիցիաներ ես պահպանում, հա, բոլոր լինի Սփյուռքում կամ այստեղ, մենք ինչ-որ բաներ պա։ Բայց պետականության ինքնության խնդիրը ցավոք սրտի մեր մոտ չի ձևավորվում, որ երբ որ դու անում ես հանուն պետության, հանուն հայքի, հա, տենց մի քիչ ավելի անպարգորգոր ասեմ, որ ընկալումը գա, հա, կամ հանուն Հայաստանի, որի մեջ եւ Հայաստանի Հանրապետությունն է, եւ Արցախի Հանրապետությունն է, հանուն այս մեր հողի, հանուն են մեր պապերի գերեզմանների, հանուն մեր են եկեղեցիների ժառանգության մշակությունը, բայց մենք պետությունը պետք է պահենք, որ այդ հայկականը լինի, չէ՞, մարելու է, գնալու է։ Ինչ է հիմա Ադրբեջանն անում։ Առաջին խնդիրները խոմնա չէ, որ ինքը բոլոր ադրբեջանցիներին հետ վերադարձեց օկուպացված Արցախի Հանրապետության օկուպացված տարածքները, հա, ինչ որ ձևով բերելով, բանանելով, հուշարձաններն է վերացնում, գերեզմաններն է վերացնում, հայկական հետքն է վերացնում։
սկսելու է նրանից հետո կառուցել ադրբեջանականը, որ ասի այստեղ նայեք պետական ադրբեջանական ինքնության ինստիտուտները։ Իսկ հետո թե մարդիկ կգնան, թե չեն գնան, դա կդառնա իր համար երկրորդական խնդիրը։ Եվ երբ որ իրանք ասում են Զանգեզուրն էլ ամերը, Սևանն էլ ամերը լինելու կամ Երևանն էլ եմ գալու, այն խոսում է ազգային երազանքի մասին։ Իսկ մենք ինչ ենք խոսում։ Հզոր Հայաստան, բայց կլինի նկարագրեք այդ Հզոր Հայաստանի ի՞նչ սահմաններում։ Լավ, երբ որ մենք ասում ենք Հզոր Հայաստանի ի՞նչ բնակչության։ Նախտին ասում էին 5 միլիոն, 4 միլիոն, ամեն անգամ ասում էին սցենարը ինձ կնկարագրեք։ Ասենք 2020 թվականի ինչ-որ մի օր մեզ ասացին, թե 19 թվականիների առաջ անգամ Ստեփանակերտում համահայկական օլիմպիական ասոցիացիան 2050-ին 5 միլիոն Հայաստան։ 5 միլիոն Հայաստանը կարելի է նաև ասենք 5 տարվա մեջ կամ չգիտեմ 2 տարվա մեջ բանալը։ Օրենքները բացել իր աշխարհով մեկ տարբեր ազգություններ բերելուց նա ասել 5 միլիոն բնակչություն կա։ Այդ ձև որ բանանես կարանք հանձնվենք վաղ Ադրբեջանի 5 միլիոն ադրբեջանցի թե կուղարկի, միանգամից կդառնանք ասենք վայ նայեք ասել եմ արել եմ։ Ասում եմ ինձ մի հատ կնկարագրեք 2050 թվականից սկսած հետ դարձով սցենարային ի՞նչ գործողություն եք արել, որ օրինակ 2049-ին լինի, չգիտեմ, 4 միլիոն 800 քանի հազար բնակչություն, որ այդքանն էլ ավելանալու է, դառնալու են 5000։ Հետո 48 թվականին, հետո 47 թվականին, ու այդ ձև իջնելով գանք հասնենք 2020 թվականի բյուջեն, ինչպիսին էիք ընդունել, որ մենք այդ ավելացումը տանք ու գնանք այն։ Դա երբ որ դու չես երազում, տեսլական չես դնում, ապագան չես դնում, նկարագրում ու ճանապարհը գծում, ունենում ես այն ինչ որ հնարավոր է որոշել ասել 2050-ին մենք 5 միլիոն ենք ունենալ լինելու ու լինենք։ Այի վերջո դա տեսեք, որը կարող է կարաժ դա ասել, բայց պետք է մարդը երբ է երեխա ունենում, երբ որ հասկանում կարող է այդ երեխայի ապագան ապահովել։ Այդ ապագանը, ապագան պետք է ձևավորվի իր ամուր գայթակղիչը։ Ոնց կարող է մարդը ենթադրել, որ այսօրվա Հայաստանում իր երեխայի ապագան անվտանգ է լինելու։ Դրա համար առնվազն, եթե ասեմ, մեր սեփական փորձից դժվարանում ենք, եկեք նայենք այլ երկրները ոնց են արել։ Նա ասենք Ամերիկան, օրինակ, ասում է American Dream, հա, ասենք մի հատ բառ, ամերիկյան երազանք, սենց է դնում ու մարդ սա աշխարհում է, մարդիկ բոլորը գնում են այնտեղ։ Դա իրենց բան։ Եկեք դնենք թե հայկական երազանքի գաղափարը ո՞րն արելու, որ ես իմ, երբ որ ասում եմ երեխայիս համար ապագա եմ ուզում, այդ ապագայի նկարագիրն էլ չէ պետք է ունենա։ Այդ միջև էտի չունես ինքան որոշության մեջ։ Պողոսյան, տեսեք, դուք հետ լավ գաղափար եք ասում, բայց ոնց հնարավոր ազգային երազանք ունենալ մի հատ հանրության շրջանում, որտեղ մարդիկ քեզ համոզում են, որ Շուշին հայկական չի, անգամ պաշտոնյաներ երբ համար իրանց հետ մարդիկ ասում են Շուրլուխը հայկական չի, մենք տեսել ենք որ դեղ իրանց հետ չի ստացվելու այդ բանը, դրա համար ինչի համար ենք միշտ ամեն անգամ ասում, հա, որ լավ 2018-ի կողմերը ինչ որ հույսեր էր արտնացել։ Ամեն օր 2018-ի հունիսից սկսած ամեն օր ասում են, մեզ պետք է քաղաքական կոնսենսուսի բանակցային սենյակ ձևավորել։ Քաղաքական սահուժերով մտեք, կարմիր գծերը որոշեք, միասնական շարժվենք առաջ։ Մեզ նորից է մեզ գաղափարը ասում։ Նայեք, էլի ժամանակից առաջ էի միգուցե ընկել այդ ժամանակներում, չէին ընկալում դրա խնդիրը, բայց եթե դա 2018-ի հունիսից մեկ այդ մշակույթը ձևավորեի, ասում են, որ Փաշինյան տեղ թողել է, որ իր հետ մարդիկ սենյակ մտնեն։ Դե այստեղ գալիս է հետևյալ խնդիրը։ Եթե Նիկոլ Փաշինյանը այս երկիրը սիրում է, ունի ընդհանրապես Հայաստանում, ինքը պետք է հասկանա, ինչ գործողություն ես պետք է անեմ, որ նպաստեմ այդ սենյակի ձևավորումը։ Եվ պարզապես մեկ պատասխանը լինելու է դա. ես պետք է այդտեղ հեռանամ, որ թույլ տամ ուրիշներին գալ, որովհետև երբ որ ես ընդեղ եմ, ես խանգարում եմ։ Իմ մոտ չի ստացվում։ Այնեն, երբ որ դու ասենք ընտանիքում ապրում ես ու քո մոտ չի ստացվում աշխատելու բաները շատ ժամանակ, զգում ես, որ դու ամեն օրով այդ ամբողջ ընտանիքը ավելի ես ներքևի իջացնում։ Եթե մի քիչ սեր ես ունենում, հեռանում ես, չէ՞, այդ գաղափարից։ Հեռանում, գնում ես, այդ մարդիկ ձևավորում են, հետո ինչ-որ մի տեղ կարող է քո ունակությունը տալ ձևով ցուցաբերել։ Հիմա մեր մոտ մեզ միայն ներքև է տանում։ Քայլ կա, օրինակ, այսօրվա դրության մարդիկ կան, որոնք պետք է ինչ-որ կոմպրոմիսի գնան, բայց այդ քայլը անեն մտնեն սենյակ։ Նիկոլ Փաշինյանը այդ սենյակի ձևավորման համար իր բաժին կոմպրոմիսը պետք է գնա։ Ինքը պետք է ոտը դուրս հանի այդ սենյակից ու հեռանա, ասի տղաների մոտ չի ստացվել։ Եկեք փրկեք, որովհետև ես օրինակ երազում եմ, որ իմ երեխաներն էլ են այս երկրում ապրելու, իրանց երեխաներն էլ իմ կոռներն էլ, ես ուզում եմ, որ այս երկիրը հզորանա, մնա հայկական։
սրանով այն սերս ձևավորվելու։ Միջև այդ քայլը ինքը չանի, մենք ունենալու ենք հեռացում, պառակտում, հեռացումը արտագաղթի իմաստով եմ ասում։ Իսկ այս տարածքի վրա ոնց տեսնում ենք, եւ Թուրքիան 100 տարուց ավել աչքեր է դրած, եւ Ադրբեջանն է դրած, այնպես որ ինչի եմ ես ասում, եթե մենք այնպեսի մի հատ իրավիճակի դառնանք, որ այսօրվա գործողը, որը իմ պատկերացմամբ ամենահինն է, հա, որտեղ բոլոր մնացածները վերջի 3 տարին չեն գործել, ինչ-որը թարմ են, առնվազն նախընտրական պայքարը որ սկսվի, միայն գործողը եթե լինի, իրանք են ամենանախկինները, ասենք ասած։ Այս ամեն ինչի մեջ եթե սկսվի, մենք պետք է միայն ապագայի մասին խոսենք եւ կարողանանք դեպի ապագա նայելով ընկալենք, ով ինչ քայլ պետք է անի, որ շարժենք այնտեղ։ Եթե ոչ, իրանք վերարտադրվեցին, դամարը ասում են, որ ունենալու են թուրքական վիլայ։ Պարոն Պողոսյան, տեսեք, մեզ գրում էին, առաջարկում էին ձեզ հետ հանդիպել, հարցազրույցան էլ, հետաքրքիր է, որ մարդիկ ինչ հարցի պատասխան են ուզում լսել, շատ դեպքերում մանիպուլացված է, բայց ես կուզեմ ձեզից այդ հարցի պատասխանը լսել, որպեսզի նաև շատերի համար փակվի թեման։ Դուք եք նաև այն կոնսենսուսային սենյակի կազմակերպիչը, որտեղ հանդիպեցին Նիկոլ Փաշինյանն ու Էդմոն Մարոյանը, եթե չեմ սխալվում։ Այդ նպատակը կար։ Այդ ինչ գինի տվեցիք Նիկոլ Փաշինյանին, որ սինքը։ Այդ գինին ես արտադրում եմ 2004 թվականից սկսած, մինչև հիմա էլ արտադրում եմ, շատերը խոսում են ու միայն ուրախ են դավաճանում։ Դեռ չէ, նույնիսկ ասում որ շատերը եւ հերոսություն են անում, ինչի համար ուրախ ու պարտ եմ։ Ցավում եմ, որ այդ տեսակի մոտեցումը ա եղել։ Բայց այդտեղ կար, եթե անկեղծ լինենք, կար սցենար եւ դուք ունեիք ձեր դերը այդտեղ, թե ուղղակի սպոնտան դուք որոշեցիք, որ պետք է այս կողմերին բերեք համագործակցության դաշտ։ Ուրեմն դա եղել է 2017 թվականին, երբ որ ես արդեն իմ մեջ ներքին քաղաքական որոշում էի կայացել, որ պարզապես սпасելու եմ ազգային ժողովրդը, ես վերադառնալու եմ վերլուծական հետազոտական աշխատանքների, չեմ քայլելու ալևս քաղաքական որոշում։ Եվ եթե նայեք, ես դες կոչս իրենց հրավիրելու ժամանակ նշել եմ ինչի համար եմ անում։ Այն ժամանակ քաղաքական դաշտի Չէ՞ հիշում եք իրանք ոնց էին իրար հայոյում։ Ես դրա համար եմ ասում, այդ մարդկանց վերել մի սենյակ։ Ես դրա համար եմ ասում, այն ժամանակ քաղաքական մեր մշակույթը նախընտրական պայքարների երբ որ սկսում էր, շատ յուրահատուկ էր։ Իշխանությունները միշտ ունեին ավելի մեծ մեդիա ռեսուրսի հնարավորություններ եւ իրանք խաղացնում էին, երբ որ անդիմադիրները սկսում էին իրար դեմ պայքարել, այլ ոչ թե իշխող ուժերի դեմ։ Դառնում էր նաեւ որ ոնց որ թե դու աշխատանքային գրքովդ կար մեկի մոտ գրած իշխանություն, ուսի մոտ անդիմություն։ Դե համար ովքեր որ 91-ից անդիմություն էին, տենց էլ անդիմության ձևով մնացին, ովքեր որ իշխանություն էին, աշխատանքային գրքով տենց էլ իշխանություն էր գալիս, որտեղ այդ նույն տեխնոլոգիան օգտագործում էր։ Եվ իմ կոչս երկուսին այն է, որ նոր սերունդ լինելով եկեք մեր երեխաների եւ ապագայի համար կոչ եմ անում, եկեք միանանք, հասկանանք, եղեք տարբեր, մնացեք տարբեր, ունեցեք տարբեր տեսակետներ, բայց մի մտեք այն խաղի մեջ, ինչով որ գործող իշխանությունները կարողանում են միշտ ընդդիմությանը իրար դեմ կռիվը տանել։ Ձեր երկուսի կռիվը երազանքի իմաստով պետք է գալ իշխանություն հասնել, ոչ թե իրար հանդեպ ինչ-որ 10%-ի ներքին պայքարի համար բան անել։ Պայմանները ընդունվեց, որ եկեք միայն անձնական կամ ընտանեկան խնդիրներով քննարկենք, շատ ուրախ եմ։ Եկան ընտանիքներով շատ նորմալ նստեցին, հաջորդ օրվանից ալևս չստացվեց։ Շատ բաներ միգուցե միֆականացված է այդ ամենի մեջ, ես ցանում եմ, բայց երկուսի համար սերտս ցանում էր մինչև 2018 թվականի նաև մայիսի 8-ը, որտեղ հույսով էի, որ մենք մտնում ենք այդ դաշտ, գիտակցությունները գալիս են քայլ առ քայլ, նոր մշակույթի հնարավորության ձևեր կար, ոգեշնչում կար, ամեն ինչ պետք է մնանա, թե համար ուրախացած ամեն անգամ այդ միասնություն, ազգային միասնության մասին ասում է։ Ընդհանրապես կարելի է շատ հանգիստ ասման Facebook-յան էջից եթե մտնել, որ ժառումներ երբևէ չեմ հանել, ընդեղ եմ եւ կարելի է հետեւել, թե խոսքը ոնց է եղել փոխվելուց, երբ որ սկզբից խնդրանքով, հետո կոնստրուկտիվ քննադատությամբ, հետո միգուցե շատ ավելի չոր ձևով էր դասավորվում, որ այս ինչ է կանոն։ Ուր ենք մենք գնում։ Մենք հասկանում ենք մեր իրական մարտահրավերները։ Դա ցավոք ծորտի խորքային կամ անձնական դաշտի շրջանակները այնպես էլ թույլ չտվեցին մեր պետականության շահերը ավելի վերդասել կամ անձնական խնդիրները։ Ուսանող որ այդ դասը առնվազն հիմա կքաղվի։ Դրա համար
կոչովս ըստ արդեն մի քանի օր է համարում եմ իմ պարտքից մեկը կոչով բոլոր հնարավորության եւ խորհրդարանության ժամանակ դիմել հանրությանը նրան, որ առնվազն ես հետեւյալով եմ առաջնորդվելու ապագա այս եկող ընտրությունները, եթե ի վերջո ընտրական փուլի գաղափարը սկսվի համայսի դաստետ։ Այն ցանկացած քաղաքական միավորը, որը կխոսի նախկինից կամ նախկին բարերը օգտագործելու իմ ուշադրության կենտրոնից դուրս է գա։ Դանել բոլորս ապրել ենք այս 30 տարիները, շատերս սովետական միությունից ենք ասած հետևոցան գնաց։ Մեր մաշկի վրա էլ ենք զգացել, մեր տեսակետներն են գինենք։ Ինձ էլ նորից իմ ապրածս մի վաճառեք։ Ինձ ասեք, ինչ եք դուք կառուցելու վաղը, որ ես ցանկանամ ստեղ ապրեմ ու արարեմ։ Այսօր միայն ապագայի մասին խոսացեք։ Օրենք եք փոխելու, մոտեցում եք փոխելու, ձեր գործողություններն եք անելու, ներել եք իմանալու ինչ որ աստիճանի, որը կա, բայց դրա այդ միասին երբևէ չեք սխալ գործերը չեք ներելու, հա, մարդուն կներես, բայց արարքը պետք է իրավական գնահատական ու ամեն ինչը ստանա։ Դատական իշխանությունը ոնց է կառուցելու, որ իմ համար երազանք, ինչ է ստալու, որ ես ոգես շնչվեմ եւ ընկանում ձևավորեմ, որ այս հողը իմն է, այս ազգային պետությունը իմն է, ու այստեղ եմ ես երազում ապրել, այստեղ եմ ես երջանիկ։ Ոնց են անելու, որ մեր մնացածները հնարավորության իմաստով վերադառնան կառուցելու։ Այստեղ ես միայն մի բան կեմ ասել, ազնիվ խոսք։ Ինձ այլևս ականջահաճո տերմիներ չասեք, 5 տարին 1-3 ամսով ծառայել, այդտեղ աշխատաբարձ բարձրացնել այնտեղ հիմա։ Ազնիվ ասեք, որ այս տարիները լինելու են ծանր։ Այդպես է ստացվում, մեր սերնդի բաժինն էլ ընկել է այն, որ մենք հիմա ոչ բարեկեցիկ կյանքով, այլ քրտնաջան աշխատանքով պետք է ձևավորենք այն հիմքերը մոտակա 10 տարիների ընթացքում, որոնց վրա հետո մեր ապագա սերունդները կձևավորեն բարեկեցության խնդիրները, բայց այս ամրությունը ձևավորելուց չարչարվելու ենք։ Լավագույն օրինակը Ճապոնիան, հա, ատոմային հարվածից հետո երկար տարիներ բարեկեցություն չի ունեցել, բայց իրան սերունդը չարչարմունքով, հիվանդության միջով, ամեն ինչով անցել են, հասել են դրան։ Մենք այդա պետք է մենք իրար հետ ազնիվ խոսենք, ազնիվ ասենք, չեմ ես դեմ մնում, ազնիվ ասենք, որ հողի իմ համար արժեք ունի, ազնիվ ասենք, որ երբ որ ասում ենք պարտականություն, պարտականություն, ազնիվ գիտակցենք, որ իշխանությունը 99.9% պատասխանատվությունն է, միայն 0.1%-ն է իրավունք։ Այ այդ ձևի մարդու համար, հանրային մարդու համար, որ հանրության համար անդե գնալու, ձևավորեք այնպիսի գաղափարներ, որ մտե մարդիկ կան եւ դրա մասին խոսեն։ Ազնիվ եղեք, ես պատրաստ եմ երկար չարչարվեմ, քիչ վաստակեմ, բայց տեսնեմ, որ հավասար ու արդար ազնիվ է մեր ամեն ինչը, ու դրա հետ միասին քայլելով վստահ լինեմ, որ իմ սերն ու այդ երազանքս դեպի երեխաներ, թորներ, կորներ լինելու են, այդ ժամանակը Հայաստանը հարատևորնելու։ Իսկ եթե մենք առաջնորդվելու ենք ցավոք սրտի այն ազգային բառն չի ասում, բայց լավ, այն ինքնության խնդրով, որը 91-ից մեզ դրվեց, որ կյանքը բարեկեցությանն է պետք, կամ իթվածն եւ այլն եւ այլն, դա այդտենց էլ մնաց, որ մեր համար ամենակարևոր հարցերից մեկը մնացել էր միայն գումարը եւ բարեկեցությունը։ Իսկ այդ ձեր ցավոք սրտի մեր ճանապարհը ներս չի լինելու, որ շատ իմ սերնդի կամ նույնիսկ նախկին ինձանց հետո եկող սերնդի համար Հայաստանը կհասցնի այդ բարեկեցիկ տարածքը դառնալ, զարգացումներ միգուցե կլինեն, բայց ոնց է լինի Ամերիկայի միացյալ նահանգները ավելի բարեկեցիկ անելու գրավիչ, Գերմանիան ավելի բարեկեցիկ գրավիչ, Ռուսաստան ավելի բարեկեցիկ գրավիչ, ինչ նշանակում է արտագաղթի դեմը չենք հասկանալի։ Մեր գաղափարը պետք է փոխենք, ինչա Հայաստանը, այդ ազգային ինքնությունից բացի պետական ինքնության էլեմենտը մեջը պետք է դնենք, որ ազգային պետությունն այն հպարտությունից։ Որպես ձեր դրված բանաձևի անհրաժեշտությունը ավելի զգալի լինի, խնդրեմ ասել, պատերազմի վտանգը մեծ է, արդյոք Թուրքիան ու Ադրբեջանը նպատակ ունեն ոչնչացնելու Հայաստանը, թե մենք կարող ենք բարեկամություն անել եւ զարգանալ այդ պայմաններին։ Ես չեմ հավատում բարեկամության գաղափարին, սկսած նրանից, որ երեք սերունդ միջև այնց եւ փոխակ իրական կյանքում հասած է, ոչ միայն գրքերից կարդացած։ Ասենք պապիկիցս դասել եմ Թուրքիա այդ ընկերությունն առաջ չպատածարծ մի քցի, միշտ էլ այդ կռիվը լինելու է իր համար, հայրիկիս համար, իմ համար, ապագայում էլ եթե նայում ես, տեսնում ես, որ ոչ իրենց ձևավորման մեջ նա։ Հալևը երբ որ ասում է Երևան էլ պետք է գնանք հասնենք,
Դե տանկով չենք հասնի, ուրիշ ձև կասնենք, իսկ ով ասել, որ տանկով չի հասնի, բախյա իր բյուջեի մեջ տանկի համար ավել շատ փող դնեմ, քան ուրիշ բաների համար։ Ինչի նշանակում է դա անելու, իսկ Թուրքիան էլ ժխտելով ցեղասպանության խնդրին, պարզապես ամեն ինչ բացատրում է, որ իր համար դա է լինելու նպատակը։ Ամենց որ մեր պատերազմը, և պետք է բոլորս լավ գիտակցենք, ոչ միայն նոյեմբերի 9-ից 10 ստորագրածը միջազգային պայմանագիր խաղաղության պայմաններ և ընդամենը զինադադարի, և դրա վրա պետք է կառուցենք մեր ապագա ռազմավարություններն էլ ընկալելը, որտեղ նե բանակցային իմաստով սեղանի շուրջը ունենանք ինչ-որ մի բան խոսալու և փոխանցել, բայց դա իսկապես նաև իրանց համար այդպես, դա Էթիոպիային տենց ստացվեց ստորագրեցին, բայց դա մի օր գալու ենք և վերցնելու ենք, ինչի համար է հիմա ավելի լավ դիրքերի հետևից գնում, նայեք, երբ որ գալիս են Սյունիք ու ասում են, բայց չէ, ես մի փոքր բլուրներ ենք վերցնելու, Ադրբեջանը միգուցե այս Եվրոպեին այնտեղ մարդ էլ չունի, ոչ իման էլ չունի, ճանապարհն էլ չկա, ներդրումներ պետք է անի, որ ինչ-որ ձևի մշակի բան, բայց ինքը իր ապագա դիրքերն է այնպես բարելավում, որ կարողանա ավելի հեշտ հարձակվի և ավելի հեշտ ճնշումներ գործադրի։ Շատ ժամանակ նույնիսկ որ փորձում են ռազմական գործիչների իմաստով, ասում են, այդ բլուրը իրանց հիմա պետք էլ չի, ասենք դրանից այն վարձունք ունեն, այս մասում օրինակ ոչ իման չինելու, բայց չէ, իրանց պետք է։ Իրանք դա անում են ճնշում գործադրելու համար և դա անում են ապագայում այդ ավելի լավ բաների համար։ Իսկ մենք պետք է հարմարանանք այս ամեն ինչ գիտակցել, մեր պատերազմը չի ավարտվել, ոչ 94-ին, ոչ 2016-ին, ոչ 2018-ին, ոչ 20-ին, ու հիմա 21-ով էլ շարունակվել է, ու դա գեղարվող և սերունդ է, սերունդ էլիկն է, 100 տարուց ավել է դա գալիս է, կարող է մի 200 տարի էլ գնա, 300 տարի էլ գնա, բայց պետք է ունենանք խնդիր։ Իմ ցանկությունս, եղած այլ ընտրանքներս երկուսն են, մեկը մեծ թուրանի կոկորդում ոսկոր լինել, մյուսը թուրքական վիլա է դառնալ, այս ընտրության մեջ ո՞րն եմ ես ցանկանում հպարտությամբ անել, ո՞րն եմ ես ցանկանում ոնց արժեքային մարդ ինձ զգալ և աշխարհնալ, ինչով եմ ես իմ ես հողին կպած, ինչի են հենց ստեղ Հայաստան ասել, ինչի են իմ արմատներս արժեքային դաշտում այստեղ հողի մեջ, և այդ ամեն ինչի մեջ սեր գտնել, այդ ազգայինից չվախենալ, ազգային բառը պետք է միայն ժպիտ բերի մեր դեմքերին ուրախություն ու ոգեշնչում, ոչ թե մեկ-մեկ քնայում ասում է, վայ ազգային երկն է, այսի մեզ պետք չէ։ Ժամանակակից աշխարհը, ասենք, իր զարգացումը գնում է, իմացեք լավագույնը, բայց աշխարհին Հայաստանը հետաքրիր է իր ազգայինով։ Շնորհակալ եմ, պարոն Պողոսյան, ես հիշեցնեմ, որ զրուցում էի ազգային ժողովի նախկին պատգամավոր մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյան հետ, ցտեսություն, կհանդիպենք։